Կիրակի օրով ինչու որոշեցիք առաջիններից մեկը դուք այստեղ ժամանել ընտրություն կատարել։ Ես իմ աշխատանքային ժամերի հետ կապված ասեցինք ընտրենք, որ գնանք մեր աշխատանքին։ Դե եթե չկարևորենք, չպարտադրվենք, էլ ընտրությունը մերն է, որ մենք չընտրենք, հաստատ չի լինի ոչ մի բան, ժողովրդի կողմից պետք է ընտրվենք։ Շատ գեղեցիկ, շատ լավ, ավելի բարգավաճենք, ավելի աճենք, ավելի լավ աշխատանքային տեղեր ունենանք, որ կարողանանք մեր քաղաքը գեղեցկացնենք։